Մեկ ամսվա դադարից հետո Վաշինգտոնը որոշել է ռազմական նոր օգնություն ուղարկել Ուկրաինա։ Փաթեթի մեջ այս անգամ 400 միլիոն դոլարի զինտեխնիկա է, նախորդից գրեթե կրկնակի շատ։ Պենտագոնը փաթեթի մեջ ներառել է հակաօդային պաշտպանության նոր համակարգեր, հայ մարզհրթիռային կայաններ։ Տեղեկությունը հաստատել է նաև պետքարտուղարությունը։ Հրետանային զինամթերքը, հակաօդային պաշտպանության համակարգերը և մարտավարական մեքենաները, որոնք մենք տրամադրում ենք, լավագույնս կծառայեն Ուկրաինային մարտի դաշտում։ Սպիտակ տան ղեկավարը խոստացել է, որ ռազմական օգնությունը Ուկրաինային չի դադարեցնելու, չնայած կոնգրեսի ներկայացուցիչների պալատում արդեն մեծամասնություն կազմող հանրապետականները խոստանում են ամեն ինչ անել, որ Կիևը զրկվի ամերիկյան հովանավորությունից։ Ուկրաինայի նախագահը գոհ է արևմտյան գործընկերներից։ Միացյալ Նահանգները մեծ օգնություն է խոստացել, որ կարողանանք պաշտպանել մեր կյանքը և ազատությունը։ Զելենսկին արևմուտքի դրածո է անվանել Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչը։ Զախարովայի խոսքով արևմուտքը իշխանության է բերել մի դերասանի, որը հանուն ռազմական ու ֆինանսական աջակցության պատրաստ է զոհասեղանին դնել իր ժողովրդին։ Привели актера, который должен был сыграть определенную роль. Արևմուտքի իշխանության բերեց մի դերասանի, որը պետք է պատմության մեջ հստակ իր դերը խաղար, ու նա դա արեց, արյունոտ դեր ստացվեց։ Այսօր Զելենսկի ռեժիմը անում է այն, ինչ թելադրում է արևմուտքը, իսկ արևմուտքը պատերազմը կշարունակի, ինչպես իրենք են ասում, մինչև վերջին ուկրաինացին։ Զելենսկին պատրաստ է զոհել սեփական երկրի քաղաքացիներին, միայն թե չկտրվի ֆինանսական ու ռազմական օգնությունը։ Կիևին զինելը խիստ վտանգավոր է անվանել նաև մակում Ռուսաստանի մշտական ներկայացուցիչը։ Վասիլի Նեբենզյան վստահ է, Ուկրաինային զենք տալով ՆԱՏՕ-ականները սկիզբ են դնում ոչ միայն Դոնբասի բնակիչների, այլև ուկրաինական քաղաքների ոչնչացմանը։ Նրա խոսքով Զելենսկին հույսը դրել է արևմուտքի վրա ու վերջնագրերով է խոսում Մոսկվայի հետ։ Առայժմ այն, ինչ մենք լսում ենք պարոն Զելենսկիից և նրա դաշնակիցներից, խաղաղության մասին չէ։ Կիևը անխոհեմ սպառնալիքների ու վերջնագրերի լեզվով է խոսում։ Նրանց արևմտյան հովանավորները միայն խրախուսում են այդպիսի անպատասխանատու հայտարարությունները, քանի որ շահագրգռված են, որ պատերազմը երկար շարունակվի։ Արդեն 9 ամիս է Ուկրաինան արնակհամ է լինում։ Պատերազմի սկզբից մինչև հիմա Եվրամիությունը 8, իսկ Միացյալ Նահանգները 18.5 միլիարդ դոլարի զենք են ուղարկել Ուկրաինա, բայց Բայդենի ընդդիմախոսները հաշվել են, որ Սպիտակ տունը պետական բյուջեից արդեն 50 միլիարդ դոլար է ծախսել Ուկրաինայի համար։ Մոսկվայում կասկած չունեն, ՆԱՏՕ-ականները զինելով Ուկրաինան ոչ միայն երկարացնում են աղետալի պատերազմը, այլև ուկրաինացիների կյանքի հաշվին իրենց զենքերն են փորձարկում։ Հասմիկ Սերոփյան, Միլենա Պողոսյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր, Երևան։